Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Այսօր հոկտեմբերի 31-ն է, երեքշաբթի առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Պեկինում հանդիպել է Չինաստանի կենտրոնական ռազմական խորհրդի նախագահի տեղակալ, կոմունիստական կուսակցության քաղաքական բյուրոյի անդամ գեներալ գնդապետ Խ. Ուեյդոնի հետ։ Քննարկվել են պաշտպանության բնագավառում համագործակցությանը և դրա զարգացման հնարավորություններին առնչվող մի շարք հարցեր։ Երկուստեք ընդգծվել է մի շարք ոլորտներում համագործակցության ընդլայնման մեծ ներուժը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսին, ներկայացրել կառավարության կողմից իրականացվող աշխատանքները, ուղղված Լեռնային Ղարաբաղից տեղահանված 100 հազարից ավելի փախստականների կարճաժամկետ և միջնաժամկետ կարիքների բավարարմանը։ Քննարկվել են Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկման, ինչպես նաև Եվրամիության տնտեսական և ներդրումային պլանի ներքո իրականացվող ծրագրերի ընթացքը և ընդգծվել է այդ գործընթացների լիարժեք իրականացման անհրաժեշտությունը։ Միգրացիայի և փախստականների հարցերով հատուկ ներկայացուցիչ Լեյլա Քայաջիկի հոկտեմբերի 11-ից 13-ի այցից հետո Եվրախորհուրդը Հայաստան ներգաղթած փախստականների համար պատրաստում է համապարփակ աջակցության փաթեթ։ Այն նպատակ ունի աջակցություն ցուցաբերել Հայաստան բռնագաղթված 100 000 արցախահայերի հյուրընկալելու հետ կապված խնդիրների լուծման հարցում։ Արցախցիների բռնի տեղահանությունը Հայաստանի տնտեսության վրա շոկային ազդեցություն է ունեցել, առաջին լրատվականի եզրույցում նշել է տնտեսագետ Սոս Խաչիկյանը։ Մենք չպետք է մոռանանք, որ երկրորդ կիսամյակում մենք ունեցանք նաև ֆորս մաժոր, դա Արցախի հանրապետությունից բռնի տեղահանվածներն էին, և այդ շրջանակում տնտեսական գործակալները, այսպես ասենք, տնտեսվարողները ունեցան որոշակի շոկային իրավիճակ, և դա անդրադարձավ նաև փոխարժեքի կուրսի վրա, դուք տեսաք, որ փոխարժեքի կուրսը տատանում արձանագրեց, իհարկե դա նույնպես իր բացական ազդեցությունը ունեցավ սպասումների վրա, հետևաբար որոշակի տնտեսական ակտիվության նվազեցումը պայմանավորված է նաև այդ հանգամանքով, որովհետև մեր պետության մասշտաբով դա բավականին մեծ ցնցում էր մեր տնտեսության համար։ Եվ բացի արտաքին գործոնները, նաև այս գործոնի ազդեցությամբ է, որ տնտեսվարողները ունեցան որոշակի, նկատեցին որոշակի ռիսկայնություն և ավելի չափավոր, կարելի ասել, գտնվեցին տնտեսական ակտիվության իրենց գործառույթների մեջ։ Հայաստանում Կանադայի դեսպան Անդրյու Թրները Կանադայի խորհրդարանի արտաքին գործերի և միջազգային զարգացման հանձնաժողովի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային անվտանգություն թեմայով քննարկմանը հայտարարել է, թե ԱԳՆ-ն ուշադիր հետևում է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձություններին և մտահոգված է նախորդ տարվա իրադարձությունների 10-ամյա բլոկադայի, Ադրբեջանի նախորդ ամիս իրականացրած ռազմական օպերացիայի և Լեռնային Ղարաբաղի բնակչության զանգվածային բռնի տեղահանման հետևանքով հումանիտար իրավիճակի կտրուկ վատթարացմամբ։ Խոսելով պատժամիջոցներից, դեսպանը նշել է, թե անհրաժեշտության դեպքում դրանք կկիրառվեն, սակայն դեռ խուսափում են դրանից և փորձում են խնդիրը դիվանագիտորեն լուծել։ Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը կապան կատարած այցի ընթացքում զրուցել է Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների հետ, առավել հստակ պատկերացնելու նրանց առաջ ծառացած մարտահրավերները։ Մենք աջակցում ենք կացարան գտնելու և Հայաստանում հարմարվելու հարցում տեղահանվածներին և փախստականներին օգնելու Հայաստանի կառավարության ջանքերին, ասված է դեսպանատան հաղորդագրությունում։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը վստահ է, որ Ադրբեջանը ճանաչելու է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Որևէ այլևս պատճառ չկա, որ նա ինչ-որ պատճառաբանություններ բերի և չճանաչի, ես կարծում եմ ճանաչելու է, իհարկե ճանաչելու է 29-ը։ Բայց ես քանի չի ճանաչել, քանի չի հայտարարել։ Դե չի ճանաչել, ամեն ինչ արվում է։ Համաձայնեցված են այդ սկզբունքները։ Սկզբունքները մեկ անգամ համաձայնեցվել են և Ադրբեջանի կողմից այդ դիրքորոշումը եղել է, որ համաձայնենք, բայց արդեն բանակցային այլ պրոցեսներում, որ դրանք պետք է հաստատվեն համապատասխան ստորագրություններով և երաշխավորների միջոցով, դա դեռևս տեղի չի ունեցել և կարծում եմ,
որ պետք է տեղի ունենան։ Ամեն դեպքում ամիսների, օրերի, շաբաթների հարց է, մենք գիտենք, որ ամսվա վերջում պետք է լիներ հանդիպում, ինչը հետաձգվեց, բայց որևէ բան այդքան երկար չի կարող։ Ամիսների, օրերի հարց է, որ կստորագրվի այդ խաղաղության համար։ Տեսակ որ այս ամսվա վերջում պետք է լիներ, չէ՞, հանդիպում, բանակցություններ պետք է տեղի ունենան, հիմա ըստ պաշտոնական պատճառաբանության տրվեց, որ ժամանակի սղության պատճառով, այո, Ալիևը չի կարող, հա, Ալիևը առաջին անգամ այլ պատճառաբանություն, երկրորդ անգամ ոնցորթե ժամանակի սղության պատճառով բանակցությունը տեղի չի ունենում, դա իհարկե նշանակում է, որ այս պայդրությամբ նա չի ուզում, այո, բայց հնեց չի, որ այս աշխարհում աշխարհակաղակական բոլոր պրոցեսները տենց Ալիևն է կառավարում, իհարկե կգա ժամանակը և ես կարծում եմ բանակցությունները տեղի կունենան և խաղաղությունը այլ երկընտրանք չունի։ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների վարկային պարտավորությունների չափը կազմում է 28 միլիարդ դրամ, իրավաբանական անձանց պարտավորությունների չափը մոտ 43 միլիարդ դրամ։ Փողվարչապետի Գրասենյակի ղեկավարը նշել է, թե քաղաքացիների վարկային պարտավորությունները ներելու կամ դրանք փոխհատուցելու հարցը կառավարության իրավասության շրջանակից դուրս է։ 14 մարդ խոշտանգվել է, 64-ը զոհվել Լեռնային Ղարաբաղից դեպի Հայաստան հարկադիր տեղափոխ ժամանակ։ Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչի փոխանցումը սեպտեմբերի 19-ի ագրեսիայի հետևանքով զոհվել է ավելի քան 200 մարդ, որոնցից 9 քաղաքացիական անձինք, ներառյալ 3 երեխա, վիրավորվել է ավելի քան 300 մարդ, ներառյալ 231 զինվորական և 80 քաղաքացիական անձ։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը կապված է Ադրբեջանի վարկագծի հետ, քաղաքագետ Միքայել Զոլյանը մեկնաբանել է 3 ազգային ժողովում վարչապետի հայտարարությունը։ Գիտենք, այդ պայմանավորվածությունները վաղուց կան և ստեղության Թուրքիան պարզապես ինչ-որ առիթներ է գտնում ամեն անգամ և չի իրականացնում դրանք։ Ես կարծում եմ, վարչապետի հայտարարության հիմնական իմաստը նա էր, որ օրակարգ վերադարձվեն այս պայմանավորվածությունները և Թուրքիան կամ ստիպված կլինի դրանք իրականացնել, կամ ստիպված կլինի էլ ինչ-որ նոր առիթներ փնտրել և բացատրել, թե ինչու հիմա դա չի արվում, ինչը շատ դժվար է լինելու Թուրքիայի համար, որովհետև ստեղության հիմա ինչ պետք է մեր, էլի կարող են իհարկե ասել Զանգեզուրի միջանցք այդ հասկացությունը կարող են մեջ բերել, բայց հենց Թուրքիայի ղեկավարները ասացին, քաղաքացիական պայմանագիրը դա էլ կարող է։ Հա, այսինքն ամեն դեպքում էս ամեն ինչը իհարկե պայմանավորվելու է Ադրբեջանի վարկագծով և ստեղության դա է ամենամեծ խնդիրը հայ-թուրքական հարաբերություններում, բայց նաև կարծում եմ, որ որոշակի ճնշում կլինի Թուրքիայի վրա արևմուտքից, իհարկե հիմա արևմուտքի ասես դերը պետք չի գերագնահատել, որովհետև արևմուտքի համար ամենակարևոր խնդիրը Իսրայել-Պաղեստին հակամարտությունն է, որի պարագայում Թուրքիան իդեպ շատ հակա-իսրայելական ռետորաբանությամբ է աչքի ընկնում, բայց գուցե հենց այդ համատեքստում Թուրքիան նաև չի ցանկանա էլ ավելի հակառակվել արևմուտքին և ըստ ասած այդ հակա-իսրայելական ռետորաբանությունը գուցե ինչ-որ չափով կարող է ըստ ասած բալանսավորվել Հայաստանի հետ որոշակի առաջընթացով։ Բայց ի վերջո մենք սա սովորենք դեռ հայ-թուրքական այդ արձանագրությունների ժամանակից, որ հայ-թուրքական հարաբերություններում ըստ էության Բաքուն ունի վետոյի իրավունք, եւ եթե Բաքուն որոշի կիրառել այդ վետոյի իրավունքը, ապա Թուրքիան նույնիսկ ի վնասիրե իր շահերի, կարծում եմ, կենթարկվի Բաքվի կամքին։ Դրա համար ի վերջո այս ամենը կապված է, կարծում եմ, խաղաղության պայմանագրի հետ, հա, եթե այդ ուղղությամբ լինի առաջընթաց կամ գոնե Բաքվի կողմից չլինի դիմադրություն, ապա այս ամենը կիրականանա։ Եթե Բաքուն շարունակի իր այդ ոչ կառուցողական դիրքորոշմանը մնալ, ապա սա էլ տեղի չունենա։ Ազատ Եվրոպա Ազատություն ռադիոկայանը ռուսական առաջին ալիքից պաշտոնապես պահանջել է հեռացնել ազատության կադրերը աղմկահարույց հաղորդումից։ Հոկտեմբերի 23-ին հակահայ բովանդակության հաղորդման մեջ օգտագործվել էին նաև ազատության ռեպորտաժների կադրերը առանց ռադիոկայանի լոգոյի։ Հոկտեմբերի 30-ին տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, վարչությունը կուսակցության երիտասարդական կառույցի խորհրդի նախագահ և քարտուղար է նշանակել։ Հրազդանում թալանել են Տիգրան Արզականյանի գործարանը, պատճառելով մի քանի միլիոն դոլարի վնաս։ Լեռնային հարստություն ընկերությանը պատկանող տարածքը ժամանակին որպես ավտոպարկ է ծառայել, իսկ ավելի ուշ ոսկու հումքի վերամշակման գործարան։
Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայանալու է ազգային անվտանգության ծառայության նախկին բարձրաստիճան աշխատակից Սերով Հարությունյանի ապօրինի գույքի բռնագանձման գործով նիստը։ Դատախազությունը պահանջում է Հարությունյանից և նրա ընտանիքից բռնագանձել Երևանի հյուսիսային պողոտայի 10-րդ շենքի 128 քառակուսի մետր մակերեսով բնակարանը, նույն շենքի երկու կայանատեղիները, Չեխովի փողոցի անշարժ գույքի 40% և 240 միլիոն դրամ։ Դատախազությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախկին նախագահ Ռոբերտ Նազարյանից և նրան փոխկապակցված անձանցից պահանջում է ավելի քան 3.8 միլիարդ դրամի ենթադրյալ ապօրինի գույք, ավանդներ ու դրամական միջոցներ։ Ըստ դատախազության, Նազարյանի անունով որևէ գույք չկա, փոխարենը երբևէ չաշխատած ընտանիքի անդամների անունով զգալի գույք է գրանցված։ Եվ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է, 1 դոլարը գնում են առավելագույնը 400, վաճառում 407 դրամով, 1 եվրոյի արկը 424, վաճառքը 440 դրամ է, ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 29 լումայով, վաճառում 4 դրամ 60 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Բաքվի բանտերում պահվող Արցախի նախին ղեկավարներին հնարավորություն են ձեռվել կապ հաստատել իրենց ընտանիքների հետ։ Ադրբեջանի օմբուդսմեն Սաբինա Ալիևան հայտարարել է, թե կալոնավորվածների իրավունքներն ապահովվում են, նրանք ապահովված են պետական թարգմանչով։ Պաշտոնական Բաքվի Տիրախում այժմ էլ Կանադայի արտգործնախարար Մելանի Ժոլին է, որը Երևանում չէր, բացառել պատժամիջոցների կիրառումը Ադրբեջանի դեմ։ Ադրբեջանի ԱԳՆ-ն անընդունելի է համարել կանադական կողմի փորձը խոսել Ադրբեջանի հետ սպառնալիքների լեզվով։ Բաքուն նաև Ժոլիին մեղադրել է Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ կողմնակալ դիրքորոշման մեջ և կոչ արել հրաժարվել Սադրիչ հայտարարություններից։ Այս ամենին հաջորդել է նաև ադրբեջանական քարոշչամեքենայի արշավը Կանադայի դեմ։ Օրինակ, մի պատգամավոր հայտարարել է, թե Կանադան որպես պետություն հիմնված է հանցավոր գործունեության տեղի բնիկ ժողովրդի ցեղասպանության վրա։ Ադրբեջանական մեդիան էլ սպառնում է գրավել անկլավները։ Ադրբեջանի պետական հեռուստաալիքի կիրակնորյա թողարկման մեջ հաղորդավարը հայտարարել է, թե Փաշինյանը 8 գյուղերը Ադրբեջանին վերադարձնելու մտադրություն չունի։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին CNN-ին տված հարցազրույցում խոսել է Վրաստանի եվրոպական հեռանկարի մասին։ Հարցին՝ ինչ կլինի Վրաստանի հետ, եթե այն չստանա Եվրամիության թեկնածուի կարգավիճակ։ Զուրաբիշվիլին պատասխանել է, որ դա մեծ հաղթանակ կլիներ Ռուսաստանի համար։ Պաշտոնական Վաշինգտոնը Իրանին հերթական վճռական նախազգուշացումն է հղում, կոչ անելով Թեհրանին մերձավոր արևելքում ծավալվող իրադարձությունների ֆոնին զսպվածություն ցուցաբերել։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի պաշտոնական ներկայացուցիչ Ջոն Քիրբիի խոսքով, եթե տարածաշրջանում գտնվող ամերիկացի զինվորականներին վտանգ սպառնա, Վաշինգտոնը կդիմի համարժեք քայլերի։ Թուրքիայի խորհրդարանը չի հաստատել Շվեդիայի ՆԱՏՕ-ին անդամակցության մասին արձանագրության վավերացման հստակ ժամանակացույցը։ Էրդողանի կողմից ստորագրված փաստաթուղթն այժմ խորհրդարանական երկու արտաքին հարաբերությունների և պաշտպանության հանձնաժողովներում է, բայց հայտնի չէ, թե երբ է արձանագրությունը մուտք գործելու թուրքական խորհրդարանի լիագումար նիստերի օրակարգ։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանն Անկարայում հանդիպել է Եվրամիության անդամ պետությունների դեսպանների հետ, հայտարարել, թե Իսրայելի հարձակումները Գազայի խաղաղ բնակչության դեմ անընդունելի են, դրանց պետք է անհապաղ վերջ տրվի։ Չի կարելի թույլ տալ, որ ռազմական գործողությունները շարունակվեն ընդլայնվել տարածաշրջանով։ Մեկ նման հեռանկարից խուսափելու համար օր առաջ պետք է մեկնարկի խաղաղ կարգավորման գործընթացը, որի հիմքում դրվելու է երկու պետությունների գոյության սկզբունքը, ասել է Ֆիդանը։ Պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերի խոսքով Վաշինգտոնը Թուրքիային համարում է Հյուսիսատլանտյան դաշինքի արդյունավետ անդամ։ Մեկնաբանելով Հյուսիսատլանտյան դաշինքից Անկարային հեռացնելու ամերիկացի օրենսդիրների կոչելը, Միլերը հայտարարել է, թե առաջին անգամը չէ, որ տարաձայնություններ ունեն Թուրքիայի ղեկավարության հետ, բայց կշարունակեն աշխատել նրանց հետ այն հարցերի շուրջ, որտեղ համաձայնություն կա։
Israeli varchapet Benjamin Netanyahu-ն հայտարարել է, Իսրայելը չի համաձայնի հրադադար հաստատել Համասի հետ, նրա խոսքով հրադադարի կոչերը նշանակում են, որ Իսրայելը զիջի Համասին և հանձնվի։ Գերմանիայի պաշտպանության նախարարի խոսքով մերձավոր արևելքում զինված հակամարտությունը և Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժումը կարող են հանգեցնել պատերազմի Եվրոպայում։ Նա հավելել է, որ այս առումով Գերմանիան պետք է կարողանա պաշտպանել իրեն։ Մենք պետք է պատրաստ լինենք, պատերազմի ընդգծել է նախարարը։ Մոլդովան արգելափակել է մի շարք ռուսական կայքերի հասանելիություններ իր տարածքում, այդ թվում են ռուսաստանյան երկու խոշոր լրատվական գործակալությունների, ՏԱՍ-ի և Ինտերֆաքսի, ինչպես նաև Սպուտնիկ ռադիոկայանի, Ռոսիսկայա գազետա պաշտոնաթերթի էջերը։ Ընդհանուր առմամբ 31 կայք է արգելափակվել, որոնցից 21-ը ուղղակիորեն կառավարվում են Ռուսաստանից, հաղորդում են մոլդովական աղբյուրները։ Ուկրաինայի զինված ուժերի ցամաքային զորքերի հրամանատարը հայտնել է, թե արևելքում իրավիճակը շարունակում է ծանր մնալ, հակառակորդը չի հրաժարվում հաջողության հասնելու փորձերից և ամեն օր գրոհում է դիրքերը։ Առանձնակի ակտիվություն է ցուցաբերում Կուպյանսկի շրջանում, որտեղ փորձում է առաջ շարժվել միանգամից մի քանի ուղություններով, սակայն ռուս զինվորականները չեն հասնում իրենց նպատակներին և մեծ կորուստներ են կրում։ Ռուսական զորքերը շահետ անօթաչուներով հերթական գրոհն են ձեռնարկել Նիկոլաևի ուղությամբ, որտեղ օթային տագնապ է հայտարարվել, այլ մանրամասներ դեռ հայտնի չեն։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 300,800 ռուս զինվորի։ Եվ մարզական լուր Փարիզում Ֆրանս ֆուտբոլի մրցանակաբաշխության գլխավոր մրցանակին է արժանացել Լիոնել Մեսսին, արգենտինացին կարիերայում նվաճել է 8-րդ ոսկե գնդակը։ Մեսսին նախորդ մրցաշրջանում նվաճել էր աշխարհի չեմպիոնի կոչումը Արգենտինայի հավաքականի հետ, իսկ ֆրանսիական Փարի Սեն-Ժերմենի հետ դարձել էր Ֆրանսիայի չեմպիոն։ Ֆուտբոլի Եվրոպայի կանանց առաջնության ընտրական մրցաշարի վերջին տուրում Հայաստանի հավաքականը նվազագույն հաշվով հաղթել է Լյուքսեմբուրգի ընտրանուն։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100,000-ավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։